Սուրբ Գրիգոր Նարեկացի Աղերս Տիրամայր Սուրբ Աստվածածնին Բան Ձա Եվ արդ այսքան հուսահատություններից ահարկու սրտաբեկություններից սաստիկ ահաբեկություններից Աստվածային բարկություններից հետո թաղցալից հոգով տագնապած աղաչում եմ քեզ Սուրբ Աստվածածին հրեշտակ մարդկանցից, մարմնատեսիլ քերով բե, երկնավոր արքայուհի, անխարն իբրև օդը, մաքուր որպես լույս, անշաղախ բարձր արեգակի պատկերի նման, գերազանց քան անկող սրբությունների բնակավայրը, երանելի խոստման վայր, եդեմ շնչական, անմահ կենաց ծառ բոցեղեն սրով պարուրված, բարձրյալ հորից զորացած և հովանավորված, հոգու հնգրվանությամբ քո մեջ պատրաստված և մաքրագործված, որդու բնակությամբ հարդարված և տաղավարված, որ միացինն է հոր և քո անդրանիկը, որդից ծննդյամբ և տեր արարչությամբ, անկիրք մաքրությանդ հետ և ամբից բարի անարած սրբությանդ հետ և խնամակալ բարեխոս։ Ընդունիր քեզ դավանողիս այս աղերսլի աղոթքը, և խառնելով նրան մեծիտ ներբողված իմ նախկին խոսքը, իբրև քո պաղատանքը մոտեցրու ընծայիր Աստծուն։ Հյուսիր միացրու մեղավորիս դարը հեծությունը քո երջանիկ և խնկավորված խնդրվածքների հետ, տուն կտկենած օշնված պտխի, որպեսի միշտ քեզանից օգնություն ստանալով, բարեգործվելով, անապական քո մայրությանն ապավինելով և լուսավորվելով, ապրեմ Քրիստոսի քո որդու և Տիրոջ համար։ Օժանդակիր թևավոր աղոթքներովդ, խոստովանված մայրդ ողջերի, որ երբ ելնելու լինեմ այս երկրի հովտից, առանց լլկանքների գնամ դեպի կյանք դեպի պատրաստած օթևաններդ, թող թեթև լինի վախճանը իմ անօրինությամբ ծանրացածիս։ Տագնապի օրն իմ դարձրու բերկրության տոն ինձ համար, ողջացուցիչդ Եվայի երկունքի, բարեխոսիր, խնդրիր, աղաչիր, քանզի ինչպես անճարելի մաքրությանդ, այնպես էլ ահա հավատում եմ խոսքիդ ընդունելությանը։ Արտասուքովդ օգնիր վտանգվածիս, գովյալդ կանանց մեջ, ծունր խոնարեցրու հաշտությանս համար։ Ծնողդ Աստուծո, թշվարիս հոգա, խորան բարձրյալի, ձերք տուր ընկածիս, տաճար երկնային, Փառավորիր քո որդուն քեզանով ինձ համար աստվածորեն հրաշագործելու քավություն և ողորմություն, աղախին Աստուծո և մայր, թող բարձրանա քո պատիվն ինձանով և թող ցույց տրվի իմ փրկությունը քեզանով։ Եթե ինձ գտնես Տիրամայր, թե ինձ ողորմես սրբուհի, թե կորուսյալիս շահես անարատ, թե խրտնածիս խնամարկես երջանիկ, թե ամոթահարիս առաջ տանես բարեշնոր, թե հուսահատվածիս համար միջնորդես միշտ սուրբ կույս, թե մերժվածիս ընտանեցնես մեծարվածդ Աստծուց, թե գուտ ցույց տաս ինձ լուծիչդ անեցքների, թե տատանվողիս հաստատես հանգիստ, թե խրովության հուզումներից հանդարտեցնես ինձ խաղաղարար, թե վրիպածիս հնար գտնես գովյալ, թե ինձ համար պայքարի մտնես մահվան նահանջիչ, թե դառնությունն իմ անուշացնես քաղցրություն, թե բաժանման արգելքն իմ քանդես հաշտություն, թե անմաքրությունն իմ վերացնես եղծման ընդոտնիչ, թե մահվան մատնվածիս փրկես կենթանի լույս, թե լացիս ձայնը կտրես բերկրություն, թե խորտակվածիս կազդուրես դեղ կենաց, թե կործանվածիս նայես հոգելից, թե ողորմությամբ ինձ հանդիպես կտակ նվիրյալ,
Օշնյալդ միայն երջանկալեզու ամբիտ շուրթերից, ահա կուսությանդ կաթից մի կաթիլի մեջ անձրևելով, ինձ կյանք է տալիս, մայրդ բարձրյալ Տեր Հիսուսի, արարչի երկնքի և ամբողջ երկրի, որին անջրապես ծնեցիր բովանդակ մարմնով և համայն աստվածությամբ, որ փառավորված է հոր և Սուրբ Հոգու հետ, էությամբ և անքննությամբ մեր բնության հետ միացած, ամեն ինչ և ամեն ինչում է նա երրորդությունից մեկը, նրան փառք հավիտյանս հավիտենից ամեն։ Բան ձա այբ Աստվածածնի մաղթանքների հետ ահա և երկնային լուսակերպան մահրեշտակների հայցվածների աղերսները, որ առանց լրելու հանապազորյա բարեխոսությամբ մաքուր բերանով գոչում են ինձ համար, ընդունիր բարեգութ, նրանք բարի են բարեգործված բարերարիցդ, անմասն չարից, էիդ ամեն իշխան հրամանով ստեղծված, բարձրյալիդ հզոր զորքերն են, հրամանիդ միշտ պատրաստ, սուրբ են, մաքուր, անարատ, օրհնյալ, վայելչական, հաղթող, ամպարտելի և արագընթաց մտատեսության ընթացքի նման, որոնք և բարեխոս են, սպասավոր և խնամակալ, Երամիա դատարկությամբ պտխակորույս թզեն ուտունքի, որը ամբողջական հավիտյանների պես պարունակում է ժամանակը անցյալը ներկայի և ապառնիի հետ, տարեց տարի երկարաձգված, այս աշխարհի այգում արմատացած, սին սաղարթներով պաճուճված, պտուղներից զրկված, որ ճշգրիտ պատկերն է այս թշվառ մարդկության։ Նրանք հանապազ դեգերում են մեր շուրջ, կարեկցելով մեր տարապանքներին, բարիքի մեջ մեր մասն ունենալուն են սպասում և աղոթում մեր հավիտենական կենդանությամբ փրկվելու համար, այս խոսքն ասելով, Տեր, մի անտեսիր քո ձեռքի գործը, քանզի արդարև մեզ համար են այս աղաչանքները բարերար Աստուծոդ սահմանված նրանց վրա, որովհետև նրանք խոսքով են ստեղծված և մենք ձեռքով առաջագործված։ Նրանք նաև գալու են միացնի թե հատուցման սոսկալի դատաստանին իբրև վկաներ, իբրև ճշմարտախոս մեղադրողներ երկրայինների սանցանքների, ահա որ ատյանի առաջ անաչարորեն հաշվետու պիտի լինեն մեզ համար, և այնտեղ էլ կարեկցելով մեզ պիտի հնչեցնեն իրենց մշտանվեր երգը հառաչելով, ողորմիր, դու ստեղծեցիր, կորստյան մի մատնիր։ Արդ վեհ անմահների գոհաբանական խնդրանքների հետ մեր հեծեցանքները ևս հոտոտիր, արարիչ ամենայնի, որ քո գթությամբ գերազանցում ես երկնայիններին և երկրայիններիս, քանզի դու ես բարերարը և մեր և նրանց։ Արդ անախտներն այդ հրաշատեսիլ հրակերպները, անշաղախ մաքուրները, անմեղները և բոցանյութերը, հոգեղեններն ու անհաղթները, իրենց այս բարեզարթության շնորհիվ, բարձր ընտրականության ամենաճեցուն առավելությամբ և գերափայլ առատ գիտությամբ, Աստված սիրության ինքնաբուն տապի անցուրդ ջերմությամբ, իրենց պես և մեր սարը սրտերի ամբորբոք շիջումն են վերաբռնկում, որպեսզի նրանք անաղոտ այրվեն մեծախորուրդ Սուրբ Սեղանի վրա, այս խորանի մեջ, առանց նիրհելու և դանդաղելու սպասելով ամենաստեղծիտ կեցուցիչ կամքի երանելի հրամաններին, Աստծուն միացած անբաժանելի քերով բեական առաքինությամբ, նրանք երկնավոր մեծ պետություններ են, անբիտ զինվորներ, ահավորներ, երկնավոր Աստծուդ ազատազնիա պաշտոնյաներ, լուսե անբիցդ շողերի ցոլքեր, որոնցով և ինձ խողեղ են մեղավորիս, մարդասիրաբար ողորմիր Հիսուս, իմ հրեշտակի աղաչանքներով դարձնելով ինձ Տեր դեպի քո բարի լուսեղեն ճամփան, որպեսի հոգուս պաշտպանության ավանդը, որն այս կյանքում նրա տեսչությանը դու վստահեցիր, ինձ համար բերկրող սրտի ուրախությամբ, քեզանից օրհնված, անմեղադրելի, խնդարից դեմքով ու զվարճությամբ քեզ
Անհաս պարքով արկայիտ վսեմ հավերշ կենթանի բերկրացյալների խրախճանքներում ընձայաբերի գովյալ ողորմած։ Եվ կեզ անքնին անհաս հոր և անճար հոգոթետ վայել է պարք, պատիվ և երկրպագություն հավիտյանս հավիտենից ամեն։ Բան ձա բեն, տեր աստված բարերար, բազմապարքև թակավոր, կենած պատսպարան, լսո կերպարան, լայնատար հանգստարան, որ մեղավորիս համար գալով մարմնացար, ամպատում գործեր գործեցիր և բազում հրաշքներ, մինչև վերցրած ատ մաղվան մատնեցիր ամենալիր աստվածությանդ հետ։ Արդ հանուն սուրբ առաքյալներիդ, որոնց երկնաստեղծ քո ձեռքերով ձեռնադրեցիր և սուրբ հոգովդ ուծեցիր, որոնց արժանի գովեստ նարեցի ըստ կարողությանս, մեկ այլ գրվածքում քո պարքի համար տեր ժամենայնի և ինձ ողորմիր հիշելով այն սերը, որին դու նրանց արժանացրեցիր, նրանցով բաց ինձ ելքի շավիղ դեպի փափագելի երանությունը, նրանց հովվության բարի ձայնը թող քաղցր հնչի ինձ համար որպես կենաց ողջույն։ Թող որ ես հաղորդ լինեմ հույսի տոն դարձած փրկության անեղծությանը նրանց հետ, ովքեր առաջնորդներ են կյանքի, նախապես պատվի արժանացածներ, փառավորյալ դասեր, գետեր բանական, բարձր ավետարանիչներ, բանցալի իշխաններ, լուսապայծառ թագով պճնվածներ, զորության շնորհի անկողոպտելի զարդով պայծառացածներ, տիրական լույսի զվարթ գյուղով նվիրագործվածներ։ Բարձրյալ Քրիստոս Աստուծո մեծ պատվիրանիտ աշակերտողների հետ նաև նահատակությամբ ընտիր ճանաչված մարտիրոսների, որոնք մահացու և վշտաչարչար իրենց մարմնով, վտանգավոր ու ամենակիր անդամներով, երկրավոր ու հողազանգված բնությամբ մարտնչելով բոլոր նյութեղեն գոյի տարժերի հետ պսակվեցին, բարձրացան և հոգեպես կենդանացան, արիաբար ելնելով երկրից ըստ մարգարեի դարձան ճշմարիտ վկաներ ամենափորձ մաղվան, երկնաբնակ հայողներ անտես ու ծածուկ իմանալիների աներկբա բարիքների հույսով տեսնվող, առաքյալների աշակերտներ ու նրանց չարչարակիցներ, որ իրենց գործերով նրանց հավասարվելով կատարյալ և անթերի լրմամբ պարում են հիմա անսահման երանության խրախճանքներում, նրանց հաջոյական և ընդունելի աղոթքներով և արյուն ընծա, վաստականը վեր և քրտնակնդրուկ աղերսները հարգելով վերստին ընդունիր ինձ, որպես նրանց ժառանգակից, անեղծ փրկությամբ քո մեջ հաստատելով։ Նրանց հետ, որոնք արյամբ ներկված անցան հրիո սրի միջով, նաև սուրբ ճգնավորների, մենակյաց հայրերի և քեզ հետևողների, որդի Աստուծո, որոնք անպարտելի քաջությամբ և անպատիր զգաստությամբ մարտնչեցին արիաբար դժնյա և գորոս մարմնի բռնության դեմ, սրանով հալածեցին անմարմին Բելիարին և մշտամարդ պայքարով աշխարհային կյանքի ասպարեզում մարմնի ծանր տապանակով առանց ծանրաբեռնության տախտկության ընթանալով լայնածավալ աշխարհի ալեցուպ ծովում թրցնելով իրենց թեթև հոգիները կյանքի նավահանգիստը հասան և իբրև սիրողներ վերին վիճակի առանց խորելու անցյալի մասին պայծառ ճոխությամբ իսկապես պճնված հաղթության թագը համարձակապես իրենց գլխին դրեցին, նրանց արժանավոր աղոթքներով և նվիրական խնդրանքներով, նրանց հետ քեզ մոտ ընդունիր և ինձ, պատժապարտ մեղավորիս։ Եվ ահա խառնելով ան մաքուր խոսքս վերոգրյալ երջանիկների փառատրական աղերսարկությանը, որոնք ինձ համար գոչում են քեզի հաճություն, ես էլ եմ գոչում նրանց հետ, ինչպես դառնություն քաղցրության հետ խառնած կամ տատասկ ողորկության հետ, տգեղություն վայելչության հետ, տիղմ մարգարտի գեղեցկության հետ, կամ հող զտված ոսկու հետ, և կամ անարգ քարեր արծաթի պայծառության հետ, բացասություն ճշմարտության հետ,
եւ կամ ատամնարում է ավազահատիկ հացի կակող զնգվածի հետ։ Արդ լսիր հզոր, ամենահնար, գովյալ, նրանցը ինձ համար, եւ իմը նրանց հետի գովես նրանց, իբրկություն իմ եւ իբարս քո, ամենագութ, բարերար, օրտնյալ, ներողամիտ, կարող, ընկնին, անճար, անեղծ եւ անստեղծ։ Քոնն են պարգևները, քոնն են շնորները, դու ես սկիզբն ու պատճառը բոլոր բարիքների, դատապարտող չես, այլ ազատող, կորստյան մատնող չես, այլ գտնող, մահացնող չես, այլ ապրեցնող, տարագրող չես, այլ ժողովող, մատնող չես, այլ փրկող, ընկղմող չես, այլ վերհանող, գլորող չես, այլ կանգնեցնող, անիծող չես, այլ օշնող, վրիժարու չես, այլ շնորհող, թշվառացնող չես, այլ մխիթարող։ Ոչ թե հերքում ես, այլ գրում, ոչ թե սասանում, այլ հաստատում, ոչ թե ոտնահարում, այլ սփոփում, ոչ թե մահու պատճառ հորինում, այլ հնար փնտրում կյանքի, ոչ թե մահացնել ուզում, այլ ողորմածաբար փրկել, չես մորանում այցելել, չես լքում բարին, չես արգելում գթությունը, չես բերում վճիր կորստյան, այլ կտակ ազատության, չես անարգվում արատությունից, չես բամբասվում շնորների համար, չես հայոյվում պարգևների համար, չես նախատվում ձրի բաշխելուց, չես բախարակվում ներողամտության համար, չես պարսավվում ներելու համար, չես բանսարկվում բարության համար, չես անպատվում քաղցրության համար, չես արհամարվում հեզության համար։ Սրանց համար Տեր, առաքվում են քեզ ոչ թե տրտունջներ, այլ անլռելի գոհաբանություններ։ Վերցրու մեղքերն իմ հզոր, խափանիր անեծքն իմ օրհնյալ, քավիր պարտքերս ողորմած, ջնջիր հանցանքներն իմ գթած, մոտեցրու մատդ նախախնամության, եւ իսկույն կդառնամ կատարյալ։ Տեր, ինչ կա քեզ համար սրանից ավելի դյուրին, եւ ինչ մեղավորիս համար առավել կարևոր, այլ կենթանագրիր բարեխնամ քո ստեղծած պատկերի շունչը կրկին, շնորհիդ նորոգող եւ լուսավորող մաքրագործ շնչով, ամենամեղ հոգիս պաշտպանելով։ Մի բեր ողորմած ինձ օր տարաժամ այսքան շուտափույթ, որ ես անվաստակ ձեռնունայնությամբ հեռանամ անկատար ճանապարով այս կյանքից։ Մի մատուցիր ինձ բաժակ դառնության ծարավի ժամին, մի փակիր գթած իմ դեմ հաջողությունը հոգևոր օգտիս, և թող մաղվան գիշերը իբրև հանկարծադեպ հենի ասպատակ չհասնի վրաս, թող տոթակես տապը արմատներս կտրուկ չցամաքեցնի անպատրաստ պահին, ոչ էլ լուսնական դիպվածները հասնելով գաղտնի վնասեն ինձ, թող մեղքիս սառույցը չպահվի իմ մեջ, թող աշխարհիկ կյանքի ջրերի հոսանքներն ինձ չողողեն, թող հանգիստն ինձ մաղ չբերի, և ոչ նինջը կործանում առաջ բերի, թող քունն ինձ կորուստ չլինի, և ոչ էլ նիրը ապականություն գործի, թող վախճանն անժամանակ չարշավի վրաս, ոչ էլ հոգիս վեր բարձրանալիս բռնվելով ներքև շպրտվի։ Դու ես Տեր, դու գթած, դու բարերար, դու ներողամիտ, դու ամենակարող, դու ամեն անհասի համար անճար զորավոր, քավության, փրկության, կենագործելու, լուսավորելու, վերստին հաստատելու, գիշատիչների ժանիքներից և կամ վիշապների ատամներից կյանքի կորզելու, խորանդունդներից բերկրության լույսին բերելու, մեղքի հորձանոթներում խեղդվելուց փրկած արդար երջանիքների հետ փարքով բազմեցնելու, ամենայն հոգի ակնկալությամբ հույսով քեզ է սպասում կարոտ քո շնորներին, թե երկնայինները և թե երկրավորդները, թե մեղքով ընկածը և թե արդարությամբ բարձրացածը,
թե տերը եւ թե ծառան, թե տիկին եւ թե աղախին, եւ քո ձեռքին է բոլորի կենդանության շունչը, եւ քեզ հոր եւ սուրբ հոգուդ հետ Փառք Հավիտյանս Հավիտենից, ամեն։